Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, Civic-ի տաղավարում քաղաքագետ Դավիթ Ստեփանյանն է, բարև ձեզ, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Պարոն Ստեփանյան, օրերս վարչապետը ԱՄՆ նախագահի հրավերով Մերձավոր Շարևելքի խաղաղության գագաթաժողովին էր մասնակցում, որտեղ շփումներ եղան նաև ԱՄՆ նախագահի հետ, Ալիևի հետ, ինչ դիտարկումներ ունեք առհասարակ այս հանդիպման հետ կապված, քանի որ օգոստոսի 8-ից հետո սա կարծես եռակողմ տարբերակով, թեկուզ ոչ այդպես ֆորմալ հանդիպման առաջինն էր։ Ընդհանուր տպավորությունը շատ դրական է, հաշվի առնելով, որ օգոստոսի 8-ը շարունակվում է, այսպես կարելի ասել պատկերավոր ասած, Ալիևի ներկայությունը այնտեղ, վարչապետի ներկայությունը, շատերը փորձում են այսպես կներեք բառի համար կախվել թե նրանից, թե Թրամփը չճանաչեց Նիկոլ Փաշինյանին, գիտեք, եկեք այդ ներքաղաքական ճահճի մեջ չգլորվենք եւ հասկանանք իրականում ինչ է կատարվում։ Առաջին անգամ, փաստացի առաջին անգամ, ես չեմ հիշում այդպիսի դեպք, Հայաստանի ղեկավարին կանչում են մի լուրջ սամիտի, որը ուղիղ կապ Հայաստանի հետ չունի, որը ուղիղ կապ չունի Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ, չէ՞, մենք որտեղ ենք միշտ ներկայացած եղել։ Սա մեզ համար միանշանակ դրական է։ Սա խոսում է այն մասին, որ մենք Հայաստանի Հանրապետությունը վարում է ինքնուրույն քաղաքականություն։ Մենք եկել ենք հասել ենք մի իրավիճակի, երբ որ սա մենք կարող ենք համարել ձեռքբերում։ Ես հասկանում եմ, որ սա շատ վատ է հնչում, բայց իրականությունը սա է, հիմա ինչ անենք։ Սա Վաշինգտոնի շարունակությունն է, սա դրական է, ես չգիտեմ ինչի մասին են նրանք խոսել իրականում, տեղյակ չեմ, բայց այն, որ բանակցությունները շարունակվում են, այն, որ նրանք շարունակվում են օգոստոսի 8-ի տրամաբանության ներքո եւ այն, որ դա եղել է Շարմ el-Շեյխում, միայն եւ միայն ողջունելի է։ Դուք նշեցիք շատերը փորձում են ներկայացնել, թե ովքեր են այդ շատերը։ Օրինակ ես նայում եմ ադրբեջանական մամուլը, բոլոր օրինակ լրատվամիջոցները ադրբեջանական, մեծարում են իրենց նախագահին, ասում են, որ Թրամփը Ալիևին անվանեց հզոր առաջնորդ, հետո թեկում եմ հայկական մամուլը, նայում եմ ինչ դիտարկումներ կան, ու հիմնականում ընդդիմադիր լրատվամիջոցները նշում են, որ չճանաչեց, դիմեց the other guy ձևակերպմամբ, ինչ որ դա նախկինում էր եղել, հիմա էլ փորձում են շարունակել, ովքեր են գեներացնում այս տրամադրությունները։ Ես կարող եմ շատ կարճ ձեր հարցին պատասխանել, այն մարդիկ, ովքեր Հայաստանը հասցրել են մի իրավիճակի, երբ որ Հայաստանը չուներ սեփական դեմք, երբ որ Հայաստանի ղեկավարի փոխարեն, օրինակ Ռեջեփ Էրդողանի հետ բանակցություններ էր վարում Պուտինը։ Մարդիկ, ովքեր հասցրել են մեր երկիրը ինքնիշխանության կորուստի նվազեցման այնպիսի աստիճանի, երբ որ մենք մեր սեփական ճակատագիրը չէինք տնօրինում եւ այն ինչ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի հետ 20 թվականին եւ հետո 23 թվականին որոշվում էր Անկարայում, Մոսկվայում, Սոչիում, ցանկացած տեղ, բայց ոչ Երևանում։ Ես կարող եմ այսպես պատասխանել ձեր հարցին, այդ մարդիկ իրեն գիտեն իրենք ովքեր են։ Սրանք գեներացնում են տրամադրություններ եւ փորձում են արդյոք նսեմացնել հանրության աչքերին այն խաղաղության օրակարգը, որը դուք ինչպես նշեցիք շարունակվում է։ Ես ցավով եմ նշում, բայց մեր հասարակության որոշակի շերտերի մոտ այո, նրանք գեներացնում են տրամադրություններ, որոնք իրական քաղաքականության եւ իրական Հայաստանի օրակարգի հետ ոչ մի ընդհանուր աղերս չունեն։ Իսկ այդ տրամադրությունները ինչի կարող են հանգեցնել, օրինակ, որ հասարակությունը չհավատա, որ հնարավոր է Ադրբեջանի հետ ձեռք բերել խաղաղություն։ Տեսեք, որոշ տեղերում Ալիևը անվանում է թրիփ, Բայրամը անվանում է թրիփ, բայց օրինակ որոշ դեպքերում էլ անվանում է միջանցք։ Մենք ասում ենք, որ Ալիևը միջանցք է ասում թրիփին։ Ու սա ինչ է սերմանում մեր։ Դուք երկու հարց տվեցիք, փորձեմ հերթականությամբ պատասխանել։ Ինչի են ձգտում նրանք, այդ մարդիկ ձգտում են, որպեսզի այս տրամադրությունների միջոցով նրանք հայտնվեն խորհրդարանում։ Երբ որ դու չես կարող քո սեփական քաշը, քո սեփական դեմքը, քո սեփական ասելիքը եւ անելիքը ճիշտ ներկայացնես եւ քեզանից արժեք ներկայացնես հանրության համար, դա այդ ամեն տեղ է տենց, նույնիսկ աշխատանքային կոլեկցիայում, եթե դու այդքան քեզանից չես կարող ներկայացնել, որ աճես, որ զբաղեցնես ինչ-որ լուրջ պաշտոն կամ առաջ գնես, դու փորձում ես, սա ցավալի իրողություն է, բայց սա իրականություն է, նսեմացնել դիմացինին, քո գործընկերոջը, տվյալ դեպքում քո հակառակորդին քաղաքական, եթե բերում ենք պրոյեկցիա ենք անում քաղաքականության վրա, այս մարդիկ ասելիք չունեն, հետևաբար նրանք ամեն ինչ անում են, որպեսզի այն օրակարգը, որը ձևավորել է իշխանությունը, եւ որը պայմանական այսօր կարելի է տեղավորել այդ օգոստոսի 8-ի
թրիպի տրամաբանության սահմաններում, որպեսզի նսեմացնեն եւ հասցնեն զրոյի հանրային գիտակցության մեջ, որ դա ոչ միտեղ չտանող ճանապարհ է, սա լավագույն դեպքում տանելու է մեզ հերթական պարտության եւ այլն եւ այլն եւ այլն։ Սա առաջին հարցը, հարցի պատասխանը, այսինքն սեփական անկարողությունը կոչվում են դրանով։ Իսկ են անկարող են։ Եվ ես սա իրականում, գիտեք, ես սա ուրախությամբ չեմ ասում։ Ես շատ կուզենայի, որ մեր ընդդիմությունը անկարող չլիներ, որ մեր ընդդիմությունը ձևավորեր օրակարգ, այլընտրանքային օրակարգ, ներկայացներ ազգային ժողովում, ասեր դուք սխալ եք, իշխանություն, հարգելի գործընկերներ, սա մեր օրակարգն է, եկեք քննարկենք նաև այս օրակարգը։ Ինձ որպես ընտրողի իմ առջև բերել եւ դնել այդ օրակարգը, եւ ես ընտրեի քաղաքացիական պայմանագրի օրակարգը եւ այս ընդդիմության օրակարգը, օրակարգ չկա։ Կամ միայն վատաբանելու անհագուրդ ցանկություն, ուրիշ բան ես չեմ տեսնում։ Երկրորդ հարցը Միջանցքի մասին։ Մենք կարող ենք այդ միջանցքը Ադրբեջանում կարող են այդ միջանցքը անվանել Զանգեզուրի միջանցք, Թրիփ, Ալիևի միջանցք, ինչպես ուզում են թող անվանեն։ Ինձ համար որպես փորձագետի իմ համեստ մակարդակից ես դա այսպես կարող եմ նշել, դա կապ չունի։ Իրականությունն է կարևոր, իրականությունը հետևյալն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դարձել է այդ ճանապարհային քարտեզի մոդերատորը։ Սա մեզ համար շատ կարևոր է, որովհետև միջև այդ մոդերատորը Մոսկվան էր։ Մոսկվան բերեց մեզ կանգնեցրեք նոյեմբերի 9-ի առջև, ինչը նշանակում էր Հայաստանի Հանրապետության հերթական ինքնիշխանության դեպի ինքնիշխանության կորուստ տանող լուրջ քայլ։ Այնպիսի քայլ, որը կարող էր բերել վերջնական ինքնիշխանության կորուստի, այսինքն մի կորուստի, որը անհամատեղելի էր մեր հետագա պետականության գոյատևման հետ։ Ես ուրախ եմ այս պահին արձանագրել, որ դա տեղի չի ունեցել եւ դա տեղի ունեցել այդ թվում նաեւ Ամերիկայի հայտնվելու կապակցությամբ այս տարածաշրջանում։ Այնպես որ Ադրբեջանում ինչպես ուզում են թող անվանեն, սա կոնկրետ ինձ համար ոչ մի բան չի։ Ինչ մոտիվացիա ունի այդ անվանումը, սա ավելի շատ ներքին լսարանին է ձեր կարծիքով ուղղված Միջանցք անվանումը, որ օրինակ վարչապետի աշխատակազմից պարզաբանեցին, որ սրա շուրջ խոսակցություն եղել է Ալիևի հետ այդ ձևակերպման, բայց կարծես թե հաջողության հասնել հնարավոր չի լինում առայժմ ու այդ եզրույթը շարունակվում է գործածվել, ինչու ձեր կարծիքով։ Ալիևը խաղացող է, ինքը անդադ խաղում է։ Սա նորմալ է քաղաքական գործչի համար, եւ այդ խաղում ինքը միշտ ուզում է ցույց տալ, որ ինքը ունի ինչ-որ խաղաթղթեր, հաղթաթղթեր, որը դեռ կարող է նետել սեղանի վրա։ Այն դեպքում, երբ որ այս պահին Ալիևը ոչ մի ռեզերվ խաղաթուղթ, այն էլ հաղթաթուղթ չունի, կոզր չունի։ Ժամանակին Վենսը ինչ ասեց Զելենսկուն Վաշինգտոնում հայտնի այդ տհաճ միջադեպի ժամանակ, ինքը ասեց, չէ դու խաղաքարտեր չունես, դու հաղթաթղթեր չունես։ Ալիևը հիմա ոչ մի բան չունի այլևս, ինչ որ կա նետել է սեղանին, բայց ինքը ուզում է մեզ ցույց տա եւ բոլորին ցույց տա, առաջին հերթին սեփական հանրությանը, երկրորդ հերթին մեզ, երրորդ հերթին բոլոր խաղացողներին, որոնք հետաքրքրություններ եւ շահեր ունեն տարածաշրջանում, որ ինքը ունի հաղթաթղթեր։ Եվ Զանգեզուրի միջանցքը բանը իր հաղթաթղթերից մեկն է, որը ինքը այնուամենայնիվ ռեալիզացնելու է։ Այն դեպքում, երբ Զանգեզուրի միջանցքի մասին խոսք չի գնում, եթե մենք վերցնենք այն 5 հիմնական սկզբունքները, որոնք դրված են Վաշինգտոնյան փաստաթուղթի տակ, այդտեղ որևէ միջանցքի մասին խոսք չի գնում եւ գնալ չի կարող։ Եվ այս տրամաբանության մեջ է արդյոք այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի քարտեզի հրապարակումը, որը ադրբեջանական ապալրատվամիջոցը տարածեց, հողում անելով ինչ-որ քարտեզագիրների միության եւ իբրև թե տիեզերքից արված կադրերով, այստեղ հայկական տեղանունները հիմնականում թուրքացված են ներկայացվում, անցակետի նշան էլ չկա, ինչ տրամաբանություն ունի սա։ Ես հիմա մի փոքր այսպես լիրիկական դադար տամ, երբ որ ես փոքր երեխա էի, ես շատ էի սիրում քարտեզագիտություն, ցած ատլաս ունեի սովետական, բոլոր քարտեզները կար։ Երբ որ ես բացում էի Հայաստանի Թուրքիայի ատլասը, ցած գրիչով վերցնում էի, քանոնով հաշվում էի մեծ հայքի 300,000 քառակուսի կիլոմետր, ինչքան ու ցած գծում էի սահման։ Կներեք, բայց սա շատ նման է այս մանկական խաղերին։ Ես չգիտեմ այդպեսի խաղերով իրենք սեփական ժողովրդին են փորձում խաբել, թե մեզ են ինչ-որ մեսիջ փորձում հասցնել։ Կարծում եմ երկուսն էլ իրականում կա։ Սա անլուրջ մոտեցում է։ Ես տեսել եմ այդ քարտեզը։ Նախ առաջին անհամապատասխանություն, հաստատ նույնիսկ տեղանունները չեն կարևոր։ Տեսեք իրանք ինչ են նկարել։ Մեղրի հատվածում սահմանի վրա։
մեքենայի ճանապարհ մի քանի գծանում, երկաթգիծ խողովակաշար, եթե չեմ սխալվում, գիտեք, այնտեղ ուղղակի տարածք չկա դրա համար։ Մենք այդպիսի տարածք չունենք այդտեղով անցնելու է միայն երկաթողի։ Այս պահին թրիպը, այս փուլում թրիպը, որի շուրջ կոնսուլտացիաներ են գնում եւ որը պետք է իրականանա մոտակա տարիների ընթացքում, սա էլ պետք է նշենք։ Դա միայն երկաթգիծն է։ Այն բարձ պատճառով, որ մեքենայի ավտոճանապարհի համար, մագիստրալի համար այդտեղ տեղ չկա, աշխարհագրությունը թույլ չի տալիս, լեռներ են այդտեղ։ Եվ բերել մի քանի միլիարդ դոլար այդ լեռները պայթացնել, դա ոչ Ալիևն է անելու, ոչ քարտեզ գծողներն են անելու, ոչ թուրքերն են անելու, եւ Թրամփը հաստատ չի անելու։ Բայց որ այս ամենը ընդհանրապես ինչ որ պրոպագանդիստական, այն նույն տրամաբանության մեջ, որի մասին ես նոր խոսում եմ, երբ որ Ալիևի մասին եմ խոսում, տեղավորվում է տրամաբանության մեջ։ Այդ նույն բանը ես էլ կարամ նկարեմ ու հրապարակեմ։ Մոտավորապես այսպես։ Իսկ տրամադրվածության առումով օրինակ ինչ է կարծում, Ալիևը տրամադրված է այս գործընթացը հաջողության հասցնել, այսինքն ավարտին հասցնել, թե կարծես տպավորություն կա նաև եւ կասկածներ, որ օրինակ ինքը փոշմանել է այս Վաշինգտոնյան համաձայնագրերի համար։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Տարբերակները շատ են իրականում, ես վստահ եմ մեկ բանում։ Եթե Ալիևը հնարավորություն ունենա վերախաղարկի, ինքը անպայման վերախաղարկելու է։ Սա հստակ է, որովհետև Ալիևը ձգտում է մաքսիմումին։ Մաքսիմումը դա Հայաստանի Հանրապետության ոչնչացումն է որպես պետական անկախ միավոր։ Սա է իրենց պլանը։ Եվ իհարկե Էրդողանն էլ վստահ եմ դրան դեմ չի լինի։ Եթե պայմանները թույլ տան, եթե վաղը իրավիճակ փոխվի տարածաշրջանում, եթե լինի ինչ-որ ֆորս մաժոր, որը թույլ կտա նրան խաչ քաշել այդ թրիպի վրա, սեփական ստորագրության վրա, այնպես ինչպես նա խաչ է քաշել նոյեմբերի 9-ի ստորագրության վրա, սեփական, նա դա ես վստահ եմ նա անելու է։ Այստեղ կասկած չի կարող լինել։ Որտեվ Ալիևի գլխավոր հիմնական նպատակը դա է Հայաստանի ոչնչացումը։ Հիմա այս պահին ինքը խաղաքարտեր չունի, որպես այդ նպատակին հասնի, չունի այդ հնարավորություն, ձեռքերը կապած են։ Եվ Ալիևը գնում է այն սահմաններով գնում այն ճանապարհը, որը կա։ Այս պահին սա է։ Եթե իրավիճակը չփոխվի, ինքը ստորագրելու է այդ խաղաղության պայմանագիրը եւ թրիպը դառնալու է իրականություն։ Եթե իրավիճակ փոխվի, որը թույլ կտա նրան անել այն ինչ ինքը արել է 20 եւ 23 թվականին, ես վստահ եմ, որ նա դա անելու է եւ ոչ մի բան նրան չի կանգնեցնելու, եթե այդ սահմանափակող գործոնները չլինեն, որոնք թելադրում է աշխարհաքաղաքականությունը եւ գիտեք շատ կարեւոր է նաեւ աշխարհատնտեսությունը։ Ես այսպես եմ տեսնում իրավիճակը։ Իսկ թրիփի իրագործման համար պարտադիր է խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Եթե մենք խոսում ենք դե ֆակտո, ոչ, իհարկե ոչ։ Տարբեր գործընթացներ են սրանք իրականում, եթե դե ֆակտո, բայց դե յուրե պարտադիր է։ Այսինքն սկսենք ինչ որ բաների շուրջ աշխատել, օրինակ նաև Ամերիկայից արդեն գումար էին հատկացրել Հայաստանին, այդպիսի նաև տեղեկատվություն եղավ, սկսենք ինչ որ աշխատանք իրականացնել միջև այդ պայմանագրի ստորագրումը, սա հնարավոր է, թե օրինակ մենք սպասենք ընտրություններ լինեն, սահմանադրություն փոխվի, չգիտեմ ինչ որ։ Պրակտիկ հարթությունում դա հնարավոր տարբերակ է, չգիտեմ կողմերը կգնան այդ ճանապարհով թե ոչ, ես կարող եմ ասել, որ դա մեկ տարվա խնդիր չէ թրիպի իրականացումը, նույնիսկ երկաթգծի կառուցումը, այդ ամբողջի համաձայնեցումը, սահմանազատման գործընթացը, դա ամենաառաջինը պետք է սահմանազատում լինի։ Եթե Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի սահմանները երկու կողմից, Նախիջևանի եւ Հայաստանի հետ, որտեղ է սկսվելու եւ որտեղ է ավարտվելու այդ թրիպը, այսինքն այս գործընթացը պետք է գնա։ Իմ կարծիքով դա մոտավորապես մի 3 տարի տևելու է, միայն երկաթգիծը։ Չեմ խոսում մնացածի մասին, ճանապարհների բացման մասին, վերջը նրանք նաև եւ դա մեզ էլ է պետք։ Հայ-թուրքական սահմանի բան։ Իհարկե։ Սահմանը այստեղ բազմակոմպոնենտ, բազմաֆունկցիոնալ մի ծրագիր է, այդ բլոկադայի վերացումը, իդեպ երկկողմանի բլոկադա։ Մենք միշտ ասում ենք, չէ՞ որ Ադրբեջանը եւ Թուրքիան Հայաստանը բլոկադայի են ենթարկել։ Մենք էլ իրենց ենք բլոկադայի ենթարկել, սա է իրականությունը։ Եթե այդպես չլիներ, Ալիևը կներեք արտահայտության համար այդ իր 5-րդ կետը այդքան չէր պատրի։ Սա էլ պետք է ընդունենք։ Այնպես որ դեռ շատ ջուր է տանելու այս գործընթացը, բայց ես հուսով եմ, որ այդ ֆորս մաժորը չի լինի, փոփոխություններ չեն լինի։ Այդ թվում նաև մեր տարածաշրջանում, մեծ մերձավոր արևելքում եւ պայմանները թույլ կտան, որպես այս գործարքը
Թրամփի լեզվով խոսենք, հաջող ավարտին հասցրել։ Այդ ջրերը կարող է Մոսկվան պղտորել, ինչու եմ հարցնում, որովհետև մի շրջան եղավ շատ բարենպաստ, երբ Ադրբեջանն ու Ռուսաստանը շատ բարդ հարաբերություններ ունեին, նաև Սպուտնիկի հետ կապված այդ միջադեպերով դա լրագրողների խմբագրերի սրվեց, բայց հիմա կարծես մեղմվում է իրավիճակը Պուտին-Ալիև հանդիպումով ու հնարավոր է Ռուսաստանը նորից փորձի ջրեր պղտորել այստեղ Ալիևի միջոցով, ինչպես միշտ է արել։ Եթե Ռուսաստանը այդ հնարավորությունը ունենա, մենք կարող ենք կասկած չունենալ դա անել։ Սա միանշանակ է։ Եվ իդեպ ես այդքան էլ դրական լույսի ներքո չեմ դիտարկում Դուշանբեի այս հանդիպումը Պուտին-Ալիև, ես կարծում եմ նրանք իրականում շատ խնդիրներ ունեն, որոնց շրջանակներում չեն կարող գալ ընդհանուր կոնսենսուսի։ Տեսեք ինչ է տեղի ունեցել երեք Բաքվում, հա։ Դա շատ կարևոր մի իրադարձություն է։ Նախկին Ալիևյան ապարատի ղեկավար նախագահական Ռամիզ Մեխտիևը, հա, կալանավորվել է 4 ամսով, այդ մարդը 87 տարեկան է։ Պետական դավաճան։ Ասում են, չէ, պետական հեղաշրջում։ Չէ, դե հոդվածներից մեկը պետական հեղաշրջման նախապատրաստում է։ 87 տարեկան մարդը պետական հեղաշրջում էր նախապատրաստում, մի մարդ, որը առոք-փառոք, ասենք, հա, իր բոլոր հնարավորություններով միշտ ծառայել է Ալիևներին եւ Հեյդարին եւ Իլհամին։ Իլհամը 19 թվականի հոկտեմբերի 23-ին է նրան ազատել այդ ադմինիստրացիայի ղեկավարի պաշտոնից։ Այսինքն ես այստեղ տեսնում եմ ռուսական հետք, իմ կարծիքով, սա իմ վարկածն է։ Դուշանբեում ինչ-որ մի բան է տեղի ունեցել, երբ որ իրենք լեզու չեն գտել։ Պուտինը, գիտեք, իրականում շատ միջոցներ ունի Ադրբեջանին եւ Ալիևին շանտաժի ենթարկելու համար։ Եվ այդ միջոցները դեռ վաղ անցյալից են գալիս։ Այն ժամանակներից, երբ որ օրինակ Հեյդար Ալիևը դարձավ Ադրբեջանի նախագահ, որովհետեւ եկեք հիշենք, ով էր Հեյդար Ալիևը։ Պակի գեներալ էր, բոլոր այստեղից եկող խնդիրներով, բեքգրաունդով, գործունեությամբ եւ այլն։ Եվ Լուբյանկայում շատ մեծ փաթեթներ կան, հա, Հեյդար Ալիևի ամբողջ գործունեության մասին։ Ինչպես է նա աշխատել, ինչ գործառույթներ է իրականացրել եւ իդեպ ինչպես է նա մահացել։ Սա էլ է առանձին խնդիր։ Իլհամ Ալիևը դարձել է Ադրբեջանի նախագահ սահմանադրության լուրջ խախտումներով։ Չէ, դու միշտ ասում ենք, չէ, ժառանգություն է տվել, որովհետեւ տանտերը հանրապետություն է, չէ, թղթով։ Հո մանարխիա չի, չէ, միապետություն չի, այսինքն շատ բան ունի Պուտինը։ Եվ ես կարծում եմ, որ եկել է ժամանակը այս լավ զրույցի ժամանակ, ասենց վստահության մթնոլորտը չէ երևում, որ Պուտինը շատ բաներ է ասել Ալիևին, եւ Ալիևի պատասխանը եղել է Մեխտիևի նկատմամբ, հա, այդ վճիռը, գործը, եթե չեմ սխալվում, մի տարի արդեն տևում է Մեխտիևի մասով։ Եվ հենց 3 հրապարակվեց։ Ստե չի կարա լինի պատահականություն։ Այնպես որ Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև ամեն ինչ այդքան էլ լավ չէ, մեղմ ասած, եւ Դուշանբեն այս հարցում իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով ավելի շատ այդ անդունդը խորացրել է, քան հարթեցրել է։ Ես նշեցի Ադրբեջանի միջոցով, բայց հարցերից մեկն այն է, թե ինչ կփորձի Մոսկվան անել մեր տեղական ընդդիմության միջոցով, մեր մոտ սպասում են ընտրություններ, դուք նշեցիք, որ օրինակ TRIP-ի կառուցումը մոտ 3 տարի կտևի, բայց կախված նաև նրանից, թե ինչ արդյունքներ կունենանք մեր խորհրդարանական ընտրություններին։ Մի քաղաքական ուժ, օրինակ Աննա Գրիգորյանը Հայաստան խմբակցությունից ասում էր, որ մենք կան ոչ թե չեղարկենք, այլ հայանպաստ կետեր կփորձենք ավելացնել։ Օրինակ ինչի պետք է Թրամփը Քոչարյանի առաջարկով ինչ-որ հայանպաստ կետեր ավելացնի այս փաստաթղթում։ Մի քաղաքական ուժ, որը դեռ ձևավորված էլ չէ, բայց ընտրություններին մասնակցել են, ընդհանրապես սրա շուրջ որևէ տեսակետ կարծես չի հայտնում այս պայմանավորվածությունների։ Մյուսը, որ այժմ խորհրդարանում կա, ասում են, որ կապիտուլյացիա էր սա, հետևաբար այս արդյունքներից ինչ է կախված ձեր կարծիքով։ Ես չլինելով քաղաքական գործիչ եւ չլինելով մարդ, որը մասնակցել է 26 թվականի ընտրություններին, կարող եմ ինձ թույլ տալ այն, ինչ չեն կարող թույլ տալ այս բոլոր պարոնեք, եւ դա նորմալ է եւ բացատրելի է։ Ես խոսել եմ առանց ներքաղաքական ենթատեքստի TRIP-ի մասին։ Ես կարող եմ նշել եւ ես դրան վստահ եմ, որ ի սկզբանե այն, ինչ առաջարկվել է Հայաստանի Հանրապետությանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից շատ քիչ բանով էր տարբերվում նոյեմբերի 9-ից։ Այսինքն սա մեզ համար անընդունելի փաստաթուղթ էր։
Որտեղ Թուրքիայի դեսպանը խոսեց այդ մասին, այո, Թուրքիայի դեսպանը շատ մեծ սխալներով, շատ մեծ կասկածելի ամեն ինչ ասաց, բայց այնուամենայնիվ նման էր իրականությանը։ Սա մենք չենք կարող ընդունել, սա Հայաստանի համար անհամատեղելի էր Հայաստանի ինքնիշխանության հետ, այստեղից գալիս էր, այսպես ասեմ, նոյեմբերի 9-ի հոտ էր գալիս, ուղղակի Ռուսաստանի փոխարեն ԱՄՆ-ն էր դա անելու։ Եվ այդ մասին մեր իշխանությունը, եթե չեմ սխալվում, ով էր ասեց Նազել Բաղդասյանը խոսեց այդ մասին, վարչապետի աշխատակազմը, որ մեզ համար անընդունելի էր լրջագույն այդ մասին ասվել է, այո։ Նաև պատգամավոր Արման Եղոյանը ասաց նաև իր հայտնի հարցազրույցում, հա, որ սա մեզ համար ընդունելի է, մենք մերժել ենք։ Ինքնիշխանության խնդիրը։ Եվ սա քաղաքական մեսեջ էր։ Ինչու՞մ է հիմնական տարբերությունը ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի, Թրամփի եւ Պուտինի միջև, ԱՄՆ-ն պայմանագրողնակ է։ Այսինքն, այս մարդիկ գնում են բանակցությունների չեն նայում, որ իրանք գերտերություն են, իսկ Հայաստանը մի փոքր երկիր է։ Նրանք քննարկումների են գնում։ Ռուսաստանը չի գնում։ Ռուսաստանը վերում է վերջնագիրը դնում է արչև, քո արչև ասում է սա է։ Ամենայն դեպս այդպես փորձում էին անել միջև այս վերջի ժամանակները։ Իսկ մարդիկ լսեցին մեր ղեկավարության դիրքորոշումները, ինչ որ առումով գնացին ընդառաջ, ինչ որ առումով մենք գնացինք ընդառաջ, որ ասում եմ մենք ես նկատում Հայաստանի Հանրապետությունը։ Եվ վերջում ստացանք սա, այս փաստաթուղթը, որը բաց է հրապարակային է, որից այն կողմ ոչ մի բան չկա իրականում։ Հիմա իրենք ասում են մենք կվերաբանակցենք, ինչի շուրջ, որ ինչ լինի։ Այսինքն այն նույն տրամաբանության մեջ, որով այս պարոնենք միշտ նշում են, մեզ տանեն անցյալ, օրինակ Արցախի հարցը, հա, բերենք տնենք կտե։ Այսինքն Արցախի հարցի հիշատակում այս փաստաթղթում դա ռումբ է, որը նշանակում է փաստաթուղթը ուղղակի գոյություն չի ունենալու։ Թրամփի ուղին չի լինելու։ Որտեղ Ադրբեջանը ոչ մի դեպքում չի գնալու դրան, չի գնալու, դա պարզ է։ Այսինքն այս պայմաններում բերել Արցախի հարցը, դարձնել օրակարգի մաս, վերադարձնել օրակարգ, երբ որ փաստացի Արցախը կորսված է մեզ համար, եւ կորսված է այս բոլոր պարոնների մի քանի տասնյակ տարվա գործունեության հետևանքով, նշանակում է խաղալ Ռուսաստանի օգտին։ Սա է։ Նշանակում է Թրամփի այդ ուղին ոչնչացնել։ Նշանակում է նորից բերել կոնֆլիկտը այն նույն տեղ, այն կետը, որով նա գտնվում էր օրինակ 21-22 թվականներին։ Եթե Հայաստանի Հանրապետությունում կա որևէ մարդ քաղաքացի, որը քաղաքականության մեջ չկա, շարքային քաղաքացի իմ նման օրինակ, որը դա կարող է ողջունել, սա ինձ համար մեծ զարմանքի աղբյուր է լինելու։ Սա է իրականությունը։ Իրենք ոչ մի բան չեն կարող փոփոխել այստեղ, իրենք կարող են ուղղակի հրաժարվել այս փաստաթղթից, որտեղ ցանկացած նոր պահանջ բերելու է դրան։ Ես գիտեմ, որ նրանք դա ուզում են, բայց մենք դա ուզում ենք, ես չեմ ուզում օրինակ։ Օրինակ ստացվի կամ ինչ է պետք իշխանությանը, այն ուժերին, ովքեր որ աջակցում են այս օրակարգին, հանրությանը սա հասկացնել ու բացատրել, որովհետև օրինակ Քոչարյանը ասուլիս է տալիս ու թվարկում է Ադրբեջանը սա շահեց, Միացյալ Նահանգները սա շահեց, Հայաստանը ոչինչ օրինակ չշահեց ու իրենք անընդհատ սա փորձելու են հրամցնել մեր հասարակությանը, որ մենք ոչինչ չենք շահում, զիջում ենք, միակողմանի ինչ որ ճանապարհ ենք տալի, այդ անխոչնդոտ բառն են անընդհատ մեջ բերում ու ինչպես հակազդել սրան ձեր կարծիքով այս շրջանում։ Ես չգիտեմ իշխանությունը կհաջողվի հակազդել թե ոչ, բայց ես գիտեմ, որ նույն այդ Քոչարյանի ասուլիսի ժամանակ իր բոլոր թեզերը, որը նա հնչեց, անխտիր բոլոր թեզերը ունեն շատ հստակ փաստերի վրա հիմնված հակափաստարկներ։ Օրինակ, դուք նշեցիք այն, որ նա նշել է, որ Ադրբեջանը շահել է, Հայաստանը ոչ մի բան չի շահել։ Ես հարց եմ տալի Ադրբեջանը ինչ է շահել այս պահին։ Ինչ է շահել։ Այս պահին ոչ մեկ չի շահել, այս պահին ոչ մի բան չկա։ Ոչ մի բան գոյություն չունի, չկա, կա այդ փաստաթուղթը, որը դու ցույց եք տալիս, որը ստորագրությունները, ուրիշ բան չկա։ Իսկ ինչ է լինելու վաղը։ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանների սահմանազատումը ով է դրանից շահելու։ Մենք ենք շահելու թե Ադրբեջանը։ Ինչ ենք կորցնելու դրանից։ Եթե 2-3 տարի հետո Հայաստանի տարածքով երկաթգիծը սկսի գործել են ինչ որ այս պարոնի լեգիսլատուրայի ժամանակ քանդվել է եւ վաճառվել է Իրան, այդ ռելսերը, երկաթը ջարդոնի տեղ, եթե վերականգնվի ու սկսի աշխատել, դրանց ով է շահելու։ Մենք չենք շահելու, մեզ պետք չէ տրանզիտը։ Մենք չենք ուզում տրանզիտային երկիր դառնալ։ Ես հատ առ հատ բոլոր այս փաստերի ճակերտավոր կարող եմ հակապաստակ բերել։ Ադրբեջանի քաղաքականությունը այս բոլոր տարիներին ո՞րն է եղել։ Հայաստանը իզոլացնեն բոլոր տարածաշրջանային նախագծերից եւ Ալիև ուղիղ կերպով դա ասում է։ Քոչարյանի
նախարարը արտաքին գործերի եւ նույն Քոչարյանը ինչ էին ասում են մենք շատ լավ կարող ենք նաեւ բլոկադայի պայմաններում ապրել եւ դա մեր տնտեսական զարգացման համար խոչընդոտ չի, սա նոնսենս է։ Ցանկացած տնտեսագետ սա որ լսի, հա, ուղղակի չգիտեմ, երևի կհելնի դուրս կգա լսարանից, որտեվ սա նոնսենս է։ Բլոկադայի պայմաններն տնտեսություն զարգացնում։ Չի լինում այդպես։ Եվ այո, եթե մենք համեմատենք մութ ու ցուրտ տարիների հետ, երբ որ Հայաստանում ընդհանրապես ոչ մի բան չկար, Քոչարյանի տարիները եղել են զարգացման տարիներ, բայց ամեն ինչ համեմատության մեջ է, չէ։ Դե եկեք հիմա այս 18-ից հետո այս ժամանակահատվածը բյուջեի աճը, հա, աշխատատեղերը, մնացածը համեմատենք Քոչարյանի տարիների հետ։ Տեսնենք տարբերություն կա թե չկա։ Սա իր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ գործոնները ունի։ Պես որ Քոչարյանի ասածները ինձ համար ընդհանրապես հիմք չեն, ես այստեղ որևէ լուրջ արգումենտացիա չեմ տեսնում, ես նորից եմ ասում, ցանկացած իր վերած չակերտավոր փաստը ունի հակափաստարկ։ Մեզ համար այնինչ կա նախանշած Թրամփի այդ ուղու օգոստոսի 8-ի փաստաթղթում միայն եւ միայն պրեֆերենցիաներ կարող է բերել։ Այս պահին ոչ մի բան չկա, չենք ստացել, Ադրբեջանն էլ չի ստացել, բայց կարող ենք ստանալ։ Հայ-թուրքական սահմանի բացումը մեզ համար մեծ պլյուս է։ Իսկ սա չի կարող տեղի չունենալ, եթե Թրամփի ուղին սկսում է աշխատել, սա տրամաբանական է։ Որտեղ մենք այդ բլոկադայից դուրս ենք գալիս, մենք ստանում ենք Լարսին, վերին Լարսին այլ ընտրանք, եւ այն, որ Ադրբեջանը եւ Ռուսաստանը դրան դեմ են, սա ուղիղ ապացույց է նրան, որ այս ճանապարհը մեզ համար այլ ընտրանք չունի։ Ոնց կարող ենք մենք ասել, որ մենք ոչ մի բան դրանից չենք շահում, իսկ այդ Ադրբեջանը շահում է, բայց ինչի՞ չի անում։ Ինչի՞ չի անում, դե թող անի, ինչի՞ չեն ուզում, որ հայ-թուրքական սահմանը բացվի։ Չէ՞։ Բացում Ադրբեջանը շահում։ Ադրբեջանը ո՞նց է շահում, եթե հայ-թուրքական սահմանը բացվում։ Այսինքն այստեղ գիտեք, ես հեքիաթների չեմ հավատում, նույնիսկ երեխավախ չեմ հավատացել։ Ինչի շուրջ է լինելու նախընտրական պայքարը, որը դեռ հայտարարված չի, բայց մենք անթակույց տեսնում ենք, որ քաղաքական ուժերը արդեն պատրաստվում են 26 թվականի ընտրություններին։ Ինչի շուրջ է այդ պայքարը, իշխանությունը ասում է բացահայտ ինչ օրակարգով է գնում, որն է լինելու ընդդիմության օրակարգը։ Ասում են, չէ, իրենք հասկանում են, որ նրանք չեն կարող ասել, որ օրինակ թրիպից հրաժարվելու են ուղիղ։ Դա մարդիկ դա չեն հասկանա։ Դրա համար նրանք ասում են մենք վերաբանակցելու ենք։ Ծերան Հանյաններ չի ասում, մենք վերաբանակցելու ենք։ Շատ լավ այս նկարները որ կա, ես նայում եմ, հիշում եմ ով ինչ ասել, sense հատ-հատ, հա։ Օրինակ պարոն Գևորգյանը ժամանակին ազգային ժողովում ասում էր մենք մեծ մտահոգություններ ունենք, եթե Հայաստանը գնում է Եվրամիություն, այդ օրենքը ընդունում է, Ռուսաստանը ինչ կասի։ Ռուսները ինչ կասեն։ Գիտեք, մենք վերջը, հա, անկախ պետություն ենք։ Մենք վերջը անկախ պետություն ենք, այս պարոնեք, որ ազգային ժողովում հավաքվել են, եթե մենք անկախ պետություն չենք, նրանք այնտեղ չեն լինի։ Ինչ է նշանակում Ռուսաստանը ինչ կմտածի։ Ինչ ընդհանրապես չի հետաքրքրում Ռուսաստանը ինչ կմտածի, այլ էլ հիմա։ Երբ որ իր մտածել կամ չմտածել, այս փուլում ոչ մի ձև չի ազդում մեզ վրա։ Մենք շատ հանգիստ քնում ենք եւ չգիտեմ, մեզ հետաքրքիր չի դա։ Իսկ մարդիկ միջև հիմա անընդհատ Մոսկվայի վրա են, ասում են ինչ կասեն։ Այն են ասելու ինչ որ իրենց շահերից է բխում։ Իրենց շահերից չի բխում, որ հայ-թուրքական սահմանը բացի։ Հիմա ինչ անենք, չբացենք այդ սահմանը։ Միշտ այնց փակ պահենք, շարունակենք լինենք Ռուսաստանի Պուտինի ձեռքում խամաճիկ, մեր արյունով վճարենք դրա համար, ինչպես վճարել ենք տասնյակ տարիների ընթացքում։ Այս մարդիկ օրակարգ չունեն, իրենք ասում են մենք դե կվերաբանակցենք, կփոխենք, այ տեսեք այս ԿՊ-ի падգամավորները, իշխանությունը, նախարարները, անձամբ Փաշինյանը լավ չեն բանակցում։ Մենք ավելի լավ կբանակցենք։ Գիտեք, ցանկացած բանակցությունների հիմքում պետք է լինի ամուր ֆունդամենտ։ Հիմք։ Այս մարդիկ իրենց իշխանության տարիներին, ես դա ցավով եմ ասում, ամեն ինչ արել են, որպեսզի այդ հիմքը խարխուլ լինի։ Այդ խարխուլ հիմքի վրա ով էլ բանակցի, չի կարող ունենալ այնպիսի արդյունք, որը մենք բոլորս ակնկալում ենք։ Այսինքն մենք չենք կարող Ադրբեջանին ասել, գիտես ինչ կա։ Մենք ընդհանրապես քեզ ճանապարհ չենք տալիս։ Չենք տալիս եւ վերջ, ոչ մեկին չենք տալիս, Ամերիկային էլ չենք տալիս։ Մենք ինչ կուզենք, այն էլ կանենք։ Չունենք մենք այդ ռեսուրսը։ Եթե մենք 91 թվականից սկսած պետականություն կառուցենք, պետություն կառուցենք, այլ ոչ թե թալանենք, գրփենք եւ լափենք, այս պահին կունենենք այդ ռեսուրսը եւ ոչ մեկ թող ինչ չասի, որ Հայաստանը փոքր երկիր է, այդ ռեսուրսը չունի։ Իսրայելը մեզանից փոքր է։ Բայց Իսրայելը պետություն կառուցեց։ Նույնիսկ Ալիևը իր այդ ավտորիտար, հա, այդ բոլոր այդ ամենասզվելի, զազվելի երևույթներով հանդերձ իրենց պետությունը այսօր ավելի ուժեղ է, քան մերը։ Սա մեզ մտածելու տեղիք չի տալիս։ Միգուցե այս պարոնայք ինչ որ մի բան սխալ են արել այս բոլոր տարիների ընթացքում,
երբ որ մենք փաստացի լինելով ավելի ժողովրդավար, քան Ադրբեջանը, ունենք ավելի վատ արդյունքներ։ Սա ինչ է, սա նոնսենս չի։ Ինչպես է այդպես ստացվել։ Այնպես որ ես չգիտեմ իրենք ինչ պիտի ասեն, ասելու են մենք դե վերաբանակցելու ենք, ինչ որ կիսատ բաներ։ Մենք չենք հրաժարվելու, բայց փորձելու ենք ավելի լավ անել։ Ինչպես էին ասում, չէ՞, ասում էին նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Սկզբից Փաշինյանին մեղադրում էին, ասում էին ինչի է ստորագրել կապիտուլյանտը, այդ ասություն չէ, դրանից պետք չի հրաժարվել։ Երազանքների փաստաթուղթ էր նոյեմբերի։ Հիմա դարձել է երազանքների փաստաթուղթ։ Հիմա լավ Փաշինյանը կապիտուլյանտ է, թե ոչ։ Հիմա նորից դուրս են գալի այդ նույն մարդիկ, ասում են, չէ, Փաշինյանը կապիտուլյանտ է, բայց այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը պետք է ռեինկարնացիայի ենթարկել։ Լավ սրա տրամաբանությունն է, որ եթե նրանք այսպեսի կոչերով են գնալու նախընտրական, ես մեծ սպասելիքներ չունեմ իրենց շանսերի հետ կապված, բայց իրենք իրենց տեղը կարծում եմ խորհրդարանում կգրավեն, որովհետև մենք ունենք ցավոք մեր հասարակությունում մարդկանց շերտեր, որոնք այս հերթական անգամ 26-ի ընտրությունները դեմ քվեարկություն ա լինելու։ Քվեարկելու են Փաշինյանի դեմ, քվեարկելու են Քոչարյանի դեմ, այսպես ասեմ, օգտին չեն քվեարկելու, հիմնականում դեմ են լինելու, դա ռուսերեն ասում են պրոչեստնոյ գլասավանի, հայերեն չգիտեմ դա ինչպես է։ Սա է լինելու եւ դա շատ վատ է, դա մեր քաղաքական դաշտի մասին շատ վատ է բնութագրում մեր քաղաքական դաշտը, եւ մենք ունենք ինչ ունենք, ես սա եմ սպասում։ Խորհրդարանում այդ դեմ քվեարկելու արդյունքում պարոնայք ինչ-որ ձևով, ինչ-որ կերպով, ինչ-որ կազմով հայտնվելու են, կարծում եմ, չգիտեմ, ինչ տոկոսային հարաբերակցությամբ եւ ինչ տեսքով, ինչպես են կպնելու իրար կամ անջատ, բայց դե բացայտ ասում են, որ ամենալավը Գյումրու տարբերակը կլինի, ում կարծես բոլորը հենց այդ տրամաբանությամբ են գնում։ Ես խորհուրդ եմ տալիս բոլոր այդ ասողներին, գյումրեցիներին այսօր հարցնել այդ տարբերակը լավ է իրենց համար թե ոչ։ Նույնիսկ նրանց, ովքեր որ այդ 4 ուժերն են, չէ՞, միացել ձայն են տվել, իրեն գոհ են իրենց ընտրություններից, դա լավ տարբերակ էր։ Գյումրին սկսել է զարգանալ, բարգավաճել, հա, սուբվենցիոն ծրագրերն են ավելացել Գյումրիում, թե թալանն է պակասել։ Ես լրիվ հակառակ տեսակետներ եմ լսում, երբ որ գյումրեցիների հետ շփվում եմ, այնտեղ արդեն լուրջ դժգոհություն կա պարոն Ղուկասյանի քաղաքապետությամբ եւ ընդհանրապես ես չեմ կարծում, որ Գյումրու սցենարը, որը լավ արդյունքների չի բերել Գյումրիում, կարող է բերել լավ արդյունքների մեր երկիրը։ Հայաստանից մեծ արտագաղթ է լինելու, եթե այդպեսի սցենար լինի։ Ամենազարգացած, ամենահասկացող, ամենամեծ ներդրում ունեցող պետական համախառն արտադրանքի ձևավորման մեջ մարդիկ այդ սեգմենտը բնակչության թողնել են գնալ այս երկրից։ Ես չգիտեմ ինչ է դառնալ այս երկիրը, Ռուսաստանի մարզ, Թաթարստան, չգիտեմ ինչ եւ այլ մի պայմաններում, երբ որ Ռուսաստանը նույնիսկ սեփական սահմանները այսօր չի կարող տնօրինել։ Մենք միանշանակ դառնալու ենք, այսպես ասեմ, ինչ որ մանրադրամ եւ նույն մանրադրամով Պուտինը մտնել է առևտրի մեջ Էրդողանի հետ հերթական անգամ։ Մենք դա տեսել ենք եւ մենք դա տեսնելու ենք, եթե խելքներս գլուխներս չհավաքենք եւ ճիշտ ընտրություն չկատարենք ընտրություններին։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ CVKM-ի տաղավարում քաղաքագետ Դավիթ Ստեփանյանն էր, կհանդիպենք։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CVKM-ի YouTube-յան էջին։